Շնորհակալություն։ Հարցս ուղղված է վարչապետին։ Հարցս ուղղված է վարչապետին։ Եվ միանգամից ուզում եմ նշել, որ հարցի հեղինակը ես չեմ։ Այն տվել են և տալիս են շատ մեծ թվով մարդիկ, քաղաքացիներ, զինվորականներ, հատկապես պատերազմական տարբեր գործողություններից տուժած մարդիկ, բանակի հետ կապված մարդիկ, վստահ եմ գիտեք, հիմա կհնչեցնեմ, համացանցում և լրատվամիջոցներով շատ շրջանառվող հարց է, ինձ ասում են, դու տարբեր ժամանակներում տվել ես սուր հարցեր բոլոր իշխանություններին, ու այս հարցը սուր է, կարծում եմ ճիշտ կլինի, որ բարձրացնես նաև այս իշխանությունների առջև, և դա վերաբերում է այն հայտարարությանը, որը վարչապետը հնչեցրեց ժամանակին նոր հայտնաբերված, բացահայտված 50,000 աշխատատեղերի առնչությամբ։ Այսօր այստեղ պետեկանութների կոմիտեի ղեկավարը նույնիսկ նշեց, որ արդեն 63,000 աշխատատեղի մասին է խոսքը։ Քանի որ ես ներկայացնում ձեզ առավելի սոցիալական ապահովության, այսինքն այսպես կոչված 1000 դրամերի հիմնադրամը, առավել շատ այդ հարցը ինձ են տալիս։ Տալիս են նաև խորհրդի անդամներ, տալիս են գործընկերներ։ Ինչու այդ բացահայտված յուրաքանչյուր աշխատատեղի համաչափ հազարական դրամ, այսինքն 50 միլիոն, հետևաբար նաև 63 միլիոն հիմա յուրաքանչյուր ամիս չի փոխանցվում այդ հիմնադրամի։ Որտեղ են այդ գումարները, իսկ իմ ձեռքում է աղյուսակը, որը փաստում է, պաշտոնական աղյուսակը, որը փաստում է այդ գումարների բացակայությունը, և ինչ է դրա հետ տեղի ունեցել, ինձ ասում են խափեց վարչապետը, սուտ են ասում, ես ասում եմ, որ ոչ, վարչապետը ոչի կարող սուտ ասել, երևի այդտեղ ինչ-որ մի բան այն չէ, ցավոք սրտի, մենք հիմա չունենք ազգային ժողովում պատգամավոր Փաշինյան, որը մի սուր հարց, որ բաց թողեինք ինք անպայման կբարձրացներ, և ձեր պարոն Փաշինյան բարի ավանդույթը որոշել եմ շարունակել ձեր բացակայությամբ, այստեղ խնդրում եմ այս հարցի պարզաբանումը եկեք փորձենք տալ։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պան Ուրիխանյան հարցի համար, որտեղ առիթ էի փնտրում այդ տեղեկատվությունը տալու, ուրեմն հրապարակում եմ կոնկրետ թվաբանություն։ 2019 թվականի հունվար-հունիս ամիսներին զինծառայողների ապահովագրության հիմնադրամին իրականացրած պարտադիր վճարումները 2018 թվականի հունվար-հունիսի ցուցանիշը գերազանցել են 347.8 միլիոն դրամով կամ 9.6%-ով, աճը վարձու աշխատողների թվականակի ավելացման արդյունք է, և սա պաշտոնապես արձանագրված ցուցանիշ է, և ուզում եմ արձանագրել նաև հետևյալը, որ 2019 թվականի հունվար-հունիս ամիսներին պաշտոնապես գրանցված գործազուրկների միջին ամսական թվականակը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ նվազել է 6.4%-ով։ Ուզում եմ նաև տեղեկացնել ձեզ, որ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում գրանցված աշխատողների թիվը գերազանցել է 600,000-ը, և վերջին տվյալի համաձայն, ուրեմն այդ թիվը ոնց որ թե հուլիսի 31-ի տվյալով հասնում է մոտավորապես 604,000-ի։ նախորդ տարվա մայիսից ի վեր պաշտոնապես գրանցված աշխատողների թիվը ավելացել է 63,000-ով։ Ուզում եմ դինամիկան հստակ հիշեցնել, 2018 թվականի սեպտեմբերին, 2018 թվականի մայիսի համեմատ այդ աճը մոտավորապես 32,000 աշխատող էր, 2019 թվականի փետրվարին, 2018 թվականի մարտի համեմատ այդ աճը 53,000 աշխատող էր, և 2019 թվականի հունիսին, 2018 թվականի մայիսի համեմատ այդ աճը 63,000 էր։ Սրանք այն տվյալներն են, որոնք գործատունները իրենք ներկայացնում են հարկային պետական եկամուտների կոմիտեին։
Եվ այս տվյալները կարծում եմ, որ ընդհանրապես որևէ կասկածի ենթակա չեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն արձագանքի համար երրորդ բարձրախոսը միացրեք։ Աշխատատեղերի մասով, այո, բա հենց դա էլ հարցնում եմ։ Հիմա տեսեք, 6-ամսվա կտրվածքով հունվար վճարողների քանակ 433,962 համապատասխան, ուրեմն հազարականով միլիոններ, հետո 485, հետո 501, հետո էլի 501, մայիս ամիս 409,409, ստորակետ 5-7-5 ստորակետ 3-0 թիվը, սա ինչ տվյալ է, ընդ որում ձեզ ասեմ, որ վերջին նիստը, որը պիտի տեղի ունենար ամռան ժամանակահատվածում հիմնադրամի, չկայացավ, այսինքն այն կայացավ ոչ թե հեռավար, այլ հեռակա։ Ես փորձեցի բողոքարկել, բայց այդուհանդերձ էլեկտրոնային փոստով ուղարկեցին հարցեր, ստացան պատասխանները, այդպիսինիս չպիտի լիներ։ Ի դեպ, ձեզ մոտ կես տարի առաջ պաշտոնապես գրություն էի գրել առաջարկով այդ հարցի շուրջ, հիմնադրամի գործնական հարցի շուրջ քննարկում կազմակերպելու, բայց Նոր Հայաստանի պայմաններում 6 ամիս է պատգամ, որը չի կարողանում օգտվել ԱԺԿ-ի 98 հոդվածից։ Այսինքն փոխանցումների թիվը չի բռնում աշխատողների թիվը։ Ես խնդրում եմ չնեղանաք, բայց դուք թվերը կարդում եք ինձ, ասում եք սրանք ինչ թվեր են, ինչ իմանամ, ինչ թվեր են, դուք եք կարդում, ես իմ այն թվերը, որոնց համար պետական հարինները պատասխանատու են, ես այդ թվերը կարդում եմ։